Հերիկա այկնիկ, հերիկա տերի մեջ մտնես, ովա քովրա տան դուր պագ է, տան կրիվ է ծանում ամոթա, հետը տանելու ես չեմ ասկանում։ Հրվեք ձերըտ կտվի աննանոտի մեկը սրիկա։ Ինչ ես խոսում։ Ռադըտ քաշի գնա իմ տնից շուտ արա։ Չեմ գնաս, հելանի դոր։ Ասում եմ ռադըտ քաշի գնաս տեղ շուտ, ճան տվի գնա։ Վայ Սարջան, Սարջան կներես, իս ամոթից գետին է մտնում ես ինչ եղավ, վայ տիկո, Սատանայա մտել տղուս մեջ, վայ թաղեմ քեզ կարին է, ես որ ծապող է տղուս, Սարջան կներես, Սարդ կներես, կներես Քուրջան։ Ջուրի ջան, ես հասկաց, ես կեզանի չեմ նեղանում, բայց լավ իմացի, որ քո տղան անվողնաշարի մեկն է, ու դա վաղուց է, պարզապես մենք նոր իմացանք, կնգա փեշի տակ մտած, կնգա ասասները լրիվ լսող, չնեղանաս, բայց գեներն է խոսում, իսկական հոր կտորն է, իսկական հոր կտորն է։ Ինչ այն վերջը լինել է։ Ալո, բարև ձեզ, շտաբ օգնությունն է, խնդրում եմ կանչ գրեք, հա, սիրտն է վատ, Հասեն, Գուլակյան փողոց 80 շենք, 15 բնակարան, այո, խնդրում եմ շուշանակ, հա, շտաբ եք, հա, սպասում ենք շատ վատ է, լավ, միատ չուր խմի, հա, ուղի վախենա, խմի, խմի, ահան, ապրես, հիմի կգան, կգան, կսրսկեն ու կդզվես։ Այ, չէ, Սատ, չեմ ուզում դզվեմ, հենակ մերնել եմ ուծում։ Հա, վերջացրու, հա, էլ մի սկսի, ուզում ես հարսըտ ուրախանա, դա նրան արժանի չի, շատ չի լինի։ Սատ, երոնք գիտեն, որ վատ եմ, չասես խնդրում եմ, հա, չասես։ Լսի ուշք ու միտքսել ձերոնք էին, համի ենք տանը չեն, հետո որ իմացան ինչ, կեզ թվում է պտի տխրեն, խելք հավակի։ Չէ, չէ, տենց մի ասա, են հարս չղացը չէ, բայց Տիգրանս որ իմանա անպայման կգա։ Հա, կգա, իրեն կոտորելով կգա, կգա, բաչի գա, հանգստացի, լավ, հիմա կգան։ Բարև աշխարի գերագույն հարսին։ Բարև խառնակիչ։ Չապը ճանաչիր, քո աղոտքներով սկեսուրիտ այսօր շտաբ օգնությունով հիվանդանոց տարան։ Մեղքերներ դուրս տվել։ Դու քո մեղքերի մասին մտածի, անամոթ, որ մեծանաս մի բաժակ ջուր տվող չի լինի քեզ, Աստված քեզ կպատժի։ Քիչ խոսա, հա։ Դե ձենըտ կտրի ու ռադըտ քաշի, քո կարդիկով ես ուզում էի քեզ տեսնել, մյուս անգամից տեսնելու ճանապարհդ կփոխես, հասկացար, թե չէ մազերդ կպոկեմ, կեղտոտի մեկը, կեղտոտ։ Փոխեցա։ Լուս, լավ լուր ունեմ քեզ հայտնելու, այսօր կիսուրը սերվա ատացել, հարևանուհիս շտաբ օգնություն էր կանչել տեղափոխել են հիվանդանոց, լուս, բայց չգիտեմ, Տիգրանին ասեմ թե չէ։ Չէ, մի քանի ժամից վերկած գնա հիվանդանոց, ճանապարհներ կհանգես Տիգրանին, կասես մեր հետ վատացելը տարել են հիվանդանոց, ես էլ գնում եմ իրան տեսնելու, աչքիներ կբարձրնաս։ Ճիշտ ես ասում, լավ, ինձ կստիպեմ կգնամ Տիկին Ջուլիետային տեսնելու, համել շատ եմ ուզում իրան անօգնական վիճակում տեսնեմ։ Լավ, Լուս ջան, հենց լավ լուր լինի կզանգեմ։
Հաջող։ Ջան, ես լավ չես։ Չի ես եկել։ Ո՞վ է քեզ կանչել։ Հիմա էլ ստեղ ես ուզում քեզ ցույց տաս։ Եկել եմ տեսնեմ ո՞նց ես։ Ինչ sense դուր ա գալիս վիճակդ։ Գնա, իսեր Աստծո, գնա։ Թող կոն էստեղ հանգիստ իմ դարդով տապակվեմ։ Դարդդ ո՞րն այդ ջադու։ Տունը ձեռներիցս վերցնել է։ Ես ամաչում այ աղջի, դու հեջ, բայց իմ տղու թորանս ձերքից ես կյանքում տուն կվերցնե, այդ բանը դու ես, չէ Տիգրանից գլուխը լցրել։ Դե որ Տիգրանը ուղեղ չունենա, գլուխն է պիտի լցնենք, էլի, չնայած ինքն էլ արդեն վստահ, որ դու ցնդել ես։ Կարինե, դու մայր չունես, դու որդի չունես, դու էլ ես կիսուր դառնալու։ Ես քեզ ինչ եմ արել, ինչ եմ արել, որ իմ տղուց ու թորանիցս հեռու ես պահում ինձ։ Ներվերիս վրա ես ազդում, ջուլիկ։ Երբ ես գնալու են աշխարհ, որ վստահ լինեմ այդ տունը իմն է, մարդուս երեխեքիս հետ հանգիստ ապրեմ էլի։ Ինչ ես խոսում, այլ երբ, ինչ ես խոսում, այլ երբ։ Ինչ եմ ասել։ Ես իմ ականջներով ամեն ինչ լսել եմ։ Լսում ես, հենց հիմա գնում ես տուն, հեշերը թավակում ես, ռադդ քաշում ես, գնում ես, բայց հանկարծ երեխուն հետը չտանես, թե չէ բոտերդ կջարդեմ, հասկացա՞ր։ Դե արագացրու։ Իկ, դու սխալ ես լսում։ Գնա ստեղից, դուրս արի։ Մամ ջան, կգներես, գլուխս հիմարություններով էր լցրել։ Գնել ես ցավտը։ Ոչինչ բոլես, ոչինչ։ Տիկ ջան, պայերը նուրա։ Դպրոց եմ տարել, մամ ջան։ Մամ ջան, ամենակարևորը քո առողջությունն է։ Հիմա դու քեզ պետք է լավ նայես։ Քո հանդեպ շատ սխալ եմ պահել ինձ։ Գիտեմ, արդեն ներել ես, գիտեմ։ Տիգրան ջան, ես չէի ուզում, որ դուք իմ պատճառով բաժանվեք, չէի ուզում։ Հանգիստ եղի, ամեն ինչ լավ կլինի։ Հանգիստեղ, նստի մի հատ սուրճ բերեմ։ Ռսպալ ես ավրուս։
Տիգրանն ու Կարինեն բաժանվեցին։ Չնայած մոր հորդորներին, Տիգրանը չփոխեց իր որոշումը։ Մեկ տարի անց նա նորից ամուսնացավ մի համեստ ու խելացի աղջկա հետ, ով հանձն առավ նրա որդու դասերակությունն ու խնամքը։ Իսկ Կարինեն, չկարողանալով հաշտ ապրել եղբոր կնոջ հետ, իր կյանքը շարունակեց վարձած բնակարանում։ Ես քո երկը վաղուց եմ սել